Սարգսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, ձեր ակնկալիքները դատանից և ընդհանրապես Քննչական կոմիտեի հաղորդագրությունը կարդացել եք դրա վերաբերյալ, քանի որ Քննչական կոմիտեն նշում է, որ նախաքննությամբ ձեռք են բերվել տվյալներ, որտեղ Ավետիք Չալաբյանի ձայնն է տեսանյութում, որը հնչում է, ընդ որում հաղորդագրության սկզբում չի նշվում որևէ կերպ այդ տեսանյութի մասին, միայն արդեն վերջնամասում նոր հղում են անում տեսանյութին, որը տարածվել էր մոտ մեկ ամիս առաջ։ Տեսանյութին էլ եմ ծանոթ, հաղորդագրությանն էլ բնականաբար։ Դատարանին ինչ վերաբերում է, դե հույս ունենք, որ դատարանը ճիշտ վճիռ կայացնի, այսինքն առնվազն գոնե սահմանափակումներ չի լինի, այն առումով, որ կալանքի չեն տանի։ Ինչ վերաբերում է հաղորդագրությանը, գիտեք, հիմա նախաքննության փուլ է, գաղտնության փուլն է, դրանից ավել բան չգիտեմ, այդտեղ էլ մեկնաբանելու բան չկա, եթե կապում են այդ ձայնագրության հետ, կներեք, այդ ձայնագրությունով ես ճիշտ ասած չեմ պատկերացնում ոնց հիմնավորես, որ մարդուն տանես այն էլ ամենախիստ պատժի տեսակին, կալանքին։ Հետևաբար սպասենք, տեսնենք ինչ կներկայացնեն, բայց մենք ճիշտ ասած թե պարոն Չալաբյանը, թե մեր ամբողջ թիմը պատրաստ է եղել այս ամեն ինչին, գիտակցաբար ենք մտել սրա մեջ ու բնականաբար, օրինակ, կարող է մի հատ էլ ուրիշ ձայնագրություն հրապարակեն, որ Ավետիք Չալաբյանը ասում է՝ կյանքովս կպահեմ, Սախարովի հրապարակը Ռամիլ Սաֆարովի կամ Հեյդար Ալիևի անվան հրապարակ չեմ կարա թույլ տամ լինի, սպասում ենք իրանցից ամեն ինչ։ Ինչ եք կարծում, պարոն Չալաբյանի, այսպես ասած, ճակատագիրը կտարածվի ՀԱԿ-ի մյուս անդամների վրա։ Դե կարող է մի տեղ էլ գտնեն, օրինակ, ասեն, որ, չգիտեմ, մեկս էլ ասել է, որ մետրոպոլիտենը չենք թույլ տա Կարեն Դեմիրճյանի անունից փոխեն Հաջիևի անունով։ Ինչ իմանանք, օրինակ, օտար ազդեցության մասին է, չէ՞, ստեղ հենց խոսքը կոնկրետ այս դեպքում։ ԿՀ-ի նիստի օրը Հաջիևը Հայաստանում էր։ Ես էլ գնահատում եմ, որ ուղիղ ազդեցություն ուներ, մեր հեծանվորդն էլ այդ տարածաշրջանում էր, եկել էր, իրար հետ հանդիպեցին և ազդեցին ԿՀ-ի այս ապօրինի որոշման վրա։ Պարոն Պետրոսյան, այդ քննչական կոմիտեի կողմից հիմք հանդիսացած տեսանյութը հաշվի առնելով, այս դեպքում ովքեր պետք է ցուցմունք տան Ավետիք Չալաբյանի դեմ, ռուսաստանցի։ Եթե այդ տեսանյութը կա իրոք, հա, այդ մոնտաժված չի, չգիտեմ, էլի հիշում եք, չէ՞, օրինակ, մեր հարգարժան սրբազաններից մեկի հետ կապված տեսանյութ տարածվեց, հետո միջազգային տարբեր երեք-չորս եվրոպական երկրի փորձագետներ տվեցին, որ այդ տեսանյութը կեղծ է, արհեստական բանականությամբ է ստեղծված։ Հիմա եթե դրանով կլինի, բնականաբար դրա մասնակիցները, եթե զուտ եթեներով խոսենք, այդտեղ խոսքը գնում է դիվանագիտական իմունիտետ ունեցող մարդկանց հետ, չեմ պատկերացնում ոնց է լինելու դա, ինչ են անելու, բերման են ենթարկելու այդ մարդկանց, իմունիտետից են զրկելու, ամեն ինչ սպասելի է իրանցից, թող անենք, տեսնենք, էլի։ Այս պահին հույս ունենք, որ մեր դատարանը այս վերջի մի 8 տարվա մեջ գոնե մի անգամ ինչ-որ մարդկային, էլ եղել են իհարկե դեպքեր, մարդկային ճիշտ իրավական որոշում կայացնեն։ Դատավորին ճանաչում եք, ինչ։ Չէ, չեմ ճանաչում ես այդ դատավորին, դա նախկին իր գործերից մի երկուսի մասին լսել եմ, գնահատական չտամ, հետո էլ չասեն, ազդեցություն, ամեն ինչ հնարավոր է, էլի, ես Զարմանալի չէ, որ Մնացական Մարտիրոսյանը Ճիշտն ասած, առավոտյան ինձ որ ընկերները զանգեցին, ասեցին, ասի դե Մնացին շուտվանից չի տեսել, երևի կարոտել են իրար, կարար այդ տրամաբանական լիներ այդ բանով։ Այս դեպքում չեմ կարող գնահատական տալ, էլի, անկեղծ հույս ունեմ, որ պետքա լավ լինի, լավն էլ այն ա, որ իրավական դաշտից դուրս չգանք։ Ես ասում եմ, եթե ընտրությունների վրա ազդեցություն գործելու մասով են անում, մի հոգի գիտեինք, որ սաղի սպանում էր, ով էր չէր մահացել, անիծում էր, որ չենք մահացել, սաղ ազգին փախած էր համարում, այդ հարցով դատախազը հեչ բան չունի ասելու։ Իմ կարծիքով այդ մասին պետք է լուրջ մտածեն։ Անվաղ դիտորդը նշում է Ռուսաստանի Դաշնության պաշտոնյաների և Հայաստանում քաղաքացիների միջև այսպես ենթադրաբար փորձ էր արվում հեղաշրջում կազմակերպելու մեջ և նաև ըստ էության վերագրվում է պարոն Չալաբյանին։ Սրա վերաբերյալ ինչ կասեք, որքանով են հիմնավոր այս։ Անկախ դիտորդին չեմ ուզում գնահատական տամ այդ առումով, ընդհանուր գնահատականը իմ շատ վատն է, այդ մարդիկ նույնիսկ իրանց կայքում են դնում, որ իրանք համագործակցում են կառավարության հետ, հետեւաբար արդեն իրանք անկախ չեն, որտեղ իրանց գործընկերների ցանկում տված է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Անկախ դիտորդը հենց այնպես պիտի լինի անկախ, որ որևիցե պետական միջոցից չօգտվի ու գնա անկախ գնահատական տա, որտեղ այս երկրում եւ աշխարհի բոլոր երկրներում ընտրությունները կեղծելու միակ հնարավոր տարբերակը այն ուժն է, որը որ այդ պահին գործում է, հա, իշխող ուժն է։ Անկախ դիտորդը մի հատ ձեն չի հանում այդ մասով, երբ որ ուղիղ ընտրությունների օրը տարբեր տեղերից դիտորդներ, չգիտեմ, վստահված անձինք, գործի կազմակերպիչներ ձերբակալվում են եւ հենց այդ ուղիղ ազդեցությունը, հա, այսինքն այն, որ օրինակ Գյումրիում 3 հոգի ձերբակալվեցին իբր կաշառք բաժանելու մեջ ու կաշառքի մի կոպեկը չտեսանք, հա, պետք է տեղ պարկերով գումարներ հայտնաբերվել։ Չկար, այդ ազդում է ընտրությունների վրա, վաղ անեիք, չէ, դրա հաջորդ օրը անեիք, որ ազդեցություն չունենար, կամ մինչև ընտրություններ թիմի կեսին ձերբակալում են, հեսա ժամկետները կլրանա, կտենաք, ոչ մեկ էլ չի դատապարտվելու, կամ 500 հոգու տանում են, ձերբակալում են 700 հոգու, հետո 100-ին կալանք են տալիս մոտարապես, հետո այդ 100-ից մի 10-ի կալանքը կերկարացնեն, հետո էլ մեկին կամ երկուսին կտան, բայց անունը հանում են, որ այն որ եթե այս դեպքում գնահատենք, որ նույն գործող իշխանությունը ասում է, այդքան համատարած կաշառք են բաժանել, հետևաբար ընկեր ջան, դու տեղում չես, եթե դու չես առնում դրա դեմը, ոչ լրագրողները, ոչ էլ առավել դեպս ես դրա պատասխանատուն չեմ։ Լավ աշխատի, թող կաշառք չբաժանեն։ Իսկ Ավետիք Չալաբյանի եւ ռուսաստանցի պաշտոնյաների միջեւ, այսպես ասած, համագործակցությունը բացառում եք, թե ոչ, ենթադրաբար կարող է լինել, թե ոչ։ Եթե այդ համագործակցությունը լինի հայկական շահով պայմանավորված, միգուցե Ավետիք Չալաբյանը շատ հայտնի մարդ է, այդ թվում նաև Ռուսաստանում եւ ԱՄՆ-ում, ինքը ոչ միայն բիզնեսմեն, այլ շատ խոշոր ամերիկյան կամպանիա է ժամանակին ներկայացրել Ռուսաստանում, հա, իր կապերը շատ-շատ մեծ են։ Հիմա այդ օրը իրանք կարող է 20 տարվա ընկերություն ունեն, սուրճ են խմել, կարող է այլ թեմաներ են քննարկել, կամ ընդհանրապես այտենց հանդիպում եղել է, չգիտեմ, բայց այն որ ինքը կարա ցանկացած չեմ բացառում այն սկզբունքով, որ ոչ մի բան չեմ բացառում։ Դուք բացառում եք, որ վաղը Սևանը չի հանձնելու Նիկոլ Փաշինյանը ու անունը չի դնելու, որ իսկ թուրքերն ասին այդ Գյոքչայա, ոչ թե Սևանա։ Չէ՞։ Չեմ կարող ասել, ինքը պարտավոր չի ինձ տեղյակ պահի որևէ երկիր գնալուց, եթե խոսքը մնում է Ռուսաստան գնալու մասին, գիտեմ, որ ինքը այնտեղ տուն ունի եւ իմ իմանալով կինոստեղ է, կարող ենք հարցնել, ամիսը առնվազն 1-2 անգամ գնում է։ Այսինքն նորմալ է, որ հիմա դուք օրինակ Դիլիջանում տուն ունենաք, գնաք, կամ չգիտեմ, Փարիզում տուն ունենաք, գնաք։ Հաստատ գիտեմ, որ ինքը այնտեղ տուն ունի, բնականաբար գնում գալիս է։ Բայց նաև գիտեմ, որ օրինակ երեխաները տարբեր երկրներում են սովորում։ Մի երեխան Անգլիայում է սովորում, մի երեխան Արաբական Միացյալ Էմիրություններում է սովորում, այնտեղ էլ է գնում։ Հիմա օրինակ քո ինչ չի ասելու, վաղը գնում եմ Աբու Դաբի տղայիս տեսնեմ։ Նախընտրական շրջանում նկատի ունեմ, եթե թիմակիցներով ինչ-որ հանդիպումներ եք ունենում, պարոն Չալաբյանը ներկա էր, թե ոչ, այդ Ես օրինակ նախընտրական հենց շրջանում, հենց նախընտրական շրջանում բանում եմ եղել, Եգիպտոսում եմ եղել։ Հիմա կարան ինձ էլ մեղադրեն, ասեն այնտեղ, չգիտեմ, գնացել էի կոկորդիլոս բերեի կամ այնտեղ կոկորդիլոսների ստիպեի։ Անկեղծ եմ ասում, ինքը գոնե եթե օրինակ, եթե գնում է Եվրոպա հանդիպումների, իսկ մենք գիտենք, որ ինքը Եվրոպառլամենտի անդամների հետ էլ է հանդիպել, այդ ինձ ասում է, չի կարող չասել, հա, որտեղ դա քաղաքականությանն է վերաբերում։ Կոնկրետ Ռուսաստան ինքը միշտ է շատ գնում, որտեղ տուն ունի, ամեն ինչ ունի եւ այլն, հա։ Հետևաբար նորմալ եմ դիտել դրան, դրա համար չենք քննարկել իր գնալ չգնալը։ Շնորհակալ եմ։ Ձեզ։